Շինշիլաների մեջ կա սպիտակ, կա ինքը սև, կա կապտավուն։ Սյունիքի մարզում շինշիլաբուծական տոհմային տնտեսությունը 3 տարվա պատմություն ունի։ Սկզբում ընկերությունը մոտ 50 կենդանի ուներ, բայց գլխաքանակը աստիճանաբար ավելացրել են։ Նախատեսում են ապրիլի վերջին ներմուծել 2000 գլուխ կենդանի։ Շինշիլաները ներմուծում են Դանիայից և Լեհաստանից։ Հայաստանի կլիմային արագ են հարմարվում։ Այս մորթին մշակման փուլում է, այն շուկայում կհայտնվի մոտ 3 ամսից։ Սպառման համար պայմանավորվածություններ ունենք հիմնականում Կանադայի, Լեհաստանի և Դանիայի հետ, մեծ քանակներով է պահանջարկը։ Գյուղնախարարի պաշտոնակատարի հաջորդ կանգառը Սյունիքի կատնամթերքի 2 գործարաններն էին։ Այստեղ վստահեցնում են, որ կատնամթերքը պատրաստում են միմիայն անարատ կաթով, ունեն մոտ 800 եղջերավոր։ Բարձրորակ հումքը բարձրացնում է նաև արտադրանքի ինքնարժեքը։ Իրացնում ենք հիմնականում Սյունիքի մարզում Երևան քաղաքում, այս վերջի մեկ ամսվա ընթացքում նաև Լեռնային Ղարաբաղ։ Այս ընկերությունն էլ զբաղվում է հիմնականում թռչնամսի, թռչնակերի արտադրությամբ։ Մեկ ամիս առաջ սկսել է նաև անասնակեր արտադրել։ Չտեր ենք բերում հիմնականում Իրանական Իսլամական Հանրապետությունից և Վրաստանից ենք բերում։ Հիմա այս րոպե մենք ունենք 20,000։ Մենք շատ ուրախ ենք, որ ներդրումներ է կատարում թռչնաբուծության մեջ, որտեղ այսօր դա երևի թե ամենամաչելի մսի տեսակն է սպառողի համար, և համոզված ենք, որ զարգանալու է և նոր ներդրումներ էլի ակնկալվում։ Իգնատի Առաքելյանի մասնակցությամբ խորհրդակցությանը մարզպետ Վահե Հակոբյանը նշեց, որ Սյունիքում հետաքրքրված են նաև ինտենսիվ այգիների ծրագրով, և հենց դրա շնորհիվ այգի տարածքները մոտ 22 հեկտար ավելացել են։ Սիսիանում 2 սպանդանոց է կառուցվում, Կապանում գործում է մանր եղջերավորի սպանդանոց, որի հիմնական արտադրանքը արտահանվում է Իրան։ Լիլիթ Ասլանյան, ժամը դրատվական։